Յուրաքանչյուր ծրագիր ունի իր նպատակները, ունի իր բովանդակությունը, ունի իր պատկանը եւ իմ կարծիքով այդ համախմբված աշխատանքը կամ այն երանտը, որ կար բոլորի մոտ եւ հատկապես երիտասարդության մոտ, որ ավելի ճանաչելի դարձնեն ցեղասպանությունը եւ հատկապես 100 ամյայի շեմին կամ առիթով, բավականին անակնկալ էր եւ բավականին ողջունելի էր։ Եվ այսօրվա աշխարհում բայկարը խոսքի բայկարն է, տնտեսական բայկարն է, մտավորական բայկարն է, լուրի դարածման սուպերման բայկարն է, եւ կարծում եմ մեզ հաջողվեց եւ կարողացանք, եւ երիտասարդությունը այստեղ բավական կարեւոր դեր խաղաց դա իրականացնելու համար։ Մենք ուզեցինք այս ծրագրի կողքը կանգնել, ուզեցինք օժանդակել խումբը երիտասարդների, որ իրենք կարողանան իրականացնել այս գաղափարը, որովհետեւ մենք տեսնելու ենք, որ այս գաղափարը մի քիչ այլ տեսակ ինքը մոդեռնում է ցեղասպանության հարցին, մի քիչ ավելի դարբեր մտավորական հարթակի վրա փորձում է ավելի ճանաչելի դարձնել եւ ավելի սփրել իրականությունը, բանչադիրությունը, ինչ վերաբերվում է կատարված ցեղասպանության։ Մենք պետք է բարձրացնենք մեր խնդիրը, մեր բանչադիրությունը, մեր ակնկալիքները, մեր սպասելիքները, այսպես ասած, եւ միշտ ցկտենք, աշխատենք հասնենք այն կարևոր ցերբերումին կամ նվաճումին, որ գերագանանա մի օր եւ գասեն, որ այո, դեղի ունեցել է այս ցեղասպանությունը, այո, մեծ մեղքա կործեվել հայ ասկի դեմ, բայց մենք պիտի կաչություն ունենանք, շարունակենք այդքից հետո, որտեվ այդ եթե իրականանա, այնտեղ չպիտի կանգնենք, մեր պատմությունը այնտեղ չպիտի կանգնի, մեր պատմությունը իբրև աշխարհի ամենահին ազգերից պետք է շարունակվի եւ զարգանա ավելի։ Միջոցառման մասնակից արվեստագետները, քանդակագործներ, գրաֆիկներ, նկարիչներ, գեղանկարիչներ իրենց ստեղծագործություններում զերծ են մնացել ավելորդ լացուկոծից եւ սա հենց այն ասվածի ապացույցն է, որ 100 տարի անց մենք պատասխանում ենք տեղի ունեցած դեպքերին լավատեսությամբ, հավատքով, որ թեկուս կործված է, բայց մերն է այդ ամեն ինչը, իհարկե ցավը զգալով։ Ընդամենը 3 օր, բայց բազում անբացատրելի տպավորություններ ամբողջ կյանքի համար։ Ուխտագնացություն դեպի արևմտյան Հայաստան։ Ուխտագնացություն դեպի Էրգիր, երկիր, որը քարտեզի վրա սխալ անվանում ունի, բայց սխալ է միայն անունը, մնացյալը աներկվա հայկականը։ Ուխտագնացները հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված «Պատասխան 100 տարի անց» նախագծի երիտասարդ նկարիչ քանդակագործներն են, ովքեր արդեն մեկ առիթ ունեցել են Էրգրի հետ զրուցելու։ Կարդալով ցեղասպանության մասին վկայող վավերագրեր, նրանք ստեղծել են արվեստի մնայուն գործեր ու դրանց տվել Էրգրի տերը, «Վերադառնամ տուն», «Որն է իմ մեղքը», «Նեմեսիս», «Դեր զորի հերոսը» և այլ անվանումներ։ Դրանք յուրահատուկ զրույցներ են հայի ու նրա հոգևոր հայրենիքի միջև։ Կարոտ, երազանքներ, հարյուրամյա սպասում, մտորումներ, որ նախքան արևմտյան Հայաստան այցելելը համակում են յուրաքանչյուրին, ում երակներում հոսում է հայի արյունը։ Չէ՞ որ գնում ես գտնելու այն, ինչը երբևէ չես էլ կորցրել։ Ինչ պետք է քեզ հետ տանես։ Անշուշտ հոգևոր մի բան, որ քեզ ավելի կկապի հայրենիքիդ։
Սուրբ Էջմիածնում օրնված 100 մոմեր։ Այն 100 տարիների փոխարեն, որ բացակայենք եղել։ Հոգևոր հայրենիք, անսահման ու անհատնում այս զգացողությունը միայն հային է ծանոթ։ Միայն հայն է, որ խորհրդանիշներ ունի իր պետության ներկա սահմաններից անդին։ Միայն հայն է, ում սիրտը կեղեքում է իր հայրենիքը կիսող օտարի փշալարը ու ցավ սրտի, արյունի, ուղեղի։ Այս ցավը, մեր ցավը, տեսակներ ունի։ Կիլիկիայի, Անի, Մուշի, Տարոնի, Սասունի, Կարսի, Վանի, Անի հնագույն ժամանակներից բնակեցված լինելու մասին են վկայում Քրիստոսից առաջ երկրորդ հազարամյակի կիկլոպյան ամրոցների մնացորդներն ու դամբարանադաշտը։ 5-րդ տարի պատմիչներ Եղիշեն ու Փարպեցին Անին հիշատակել են իբրև կամսարական տան նախարարների անառիկ ամրոց։ 885 թվականին Հայոց պետականության վերականգնումից հետո 961 թվականին Աշոտ Ա. Բագրատունին Անին հրճակում է Հայոց մայրաքաղաք։ Հարյուր հազար բնակիչ ունեցող խիտ կառուցապատված նրբաճաշակ պալատներով Անին տիպիկ միջնադարյան քաղաք էր։ Ուներ հյուրանոց, վաճառատուն, 40 դուռ իրենց անուններով, 3 մեծ մուտք, ավակ, կարուց, դվնո և պարիսպներ 95 բուրգերով։ Սակայն քաղաքին փառք ու ճանաչում բերեցին պաշտամունքային մոնումենտալ կոթողները, Անին դարձնելով 1001 եկեղեցու քաղաք։ Տասներորդ տարից սկսած աշխարհով մեկ ճչում է անիական ոճը։ Անդրեյ Բելի։ Անի ցավը։ Այստեղ ցավն էլ փառահեղ է, ինչպես կանգուն մնացած մասունքները։ Այստեղ աղոթելը փառք է ու պատիվ։ Եթե աղոթել ես ու պարտավորեցնող ժպիտով խնդրել Քուրդ պահապանին թույլ տալ մոմ վառել, ցավը կմեռնի։ Այստեղ լռությունը աղաղակ է, եկեղեցու կոչնակի անընդ մեջ կանչ, ավերակները պատմություն, իսկ մենք ուն կնդիր։ Կարոտ ցավ, պարտություն, մեկ էլ նոր Աստված մեզ անտերա թողել, որ ստղել մենք չենք երգում, չենք աղոթում։ Սարսափելի, անտերություն սարսափելի։ Ամեն հայ իր հոգում մի անի ունի, մի խորտակված մայրաքաղաք, որը մտքով վերականգնում է, քարը քարի վրա է դնում և վերակառուցում։ Ամեն հայ մի անի ունի իր հոգում և դրանով հարուստ է։ Պատմություն դառնալով ոչ մի հուշարձան ու ավերակ չի դառնում լոկ պատմություն, քանի դեռ ժողովուրդը ապրում է։ Մարտիրոս Սարյան։ Մենք աղոթում ու երազանք ենք պահում այստեղ, ուր փշուր-փշուր են եղել երազները բոլոր։ Այստեղ ցավը նարեկացիական է, ահագնացած։
մի միտք կա միայն, որ հույս է տալիս։ Հայի ոտք պիտի դիպչի այս հողին, միայն։ Անիում, ոնց որ մի պաս գայ ամբողջ հայոց պատմություն ինչ որ լսեք արտածել էի, եւ հենց Անիում զգացի, որ ես իրոք հայ եմ ու ինչ որ լսել էի, մեծ զգացողություններն էլ ապրեցի։ Ով կհամարի, թե Անին ավերակ է, թող իմանա, որ իր հոգին է ավերակ և ուղեղը փլատակ։ Անիից հող տանող միամիտ երևանցին չի հասկանում, որ դա նույնն է, թե Շիրակից հող տանես Սյունիք կամ Լոռուց Գեղարքունիք։ Անին կանգուն է ու մերն է, միայն թե գիտակցել ու տեր կանգնել է պետք։ Պատրաստենք մեզ Անին ընդունելու, պատրաստենք մեզ Անիին արժանի լինելու։ Եթե չպատրաստվեցինք, եթե չգիտակցեցինք, Անին ինքը իր լույսերի մեջ կընդունի մեր ավերակ հոգիները ու կլինի խավար։ Տխրություն է պատում քեզ, երբ տեսնում ես, որ քրիստոնյա քաղաքը այդքան խնամքով, շքեղությամբ, տաղանդով ու սիրով կառուցված քաղաքը դարձել է մի ժողովրդի փառավոր ու տխուր անցյալի համր վկան։ Շարլ Տեքսիե։ Շատ տպավորվեց Անին այդ լռությունը, որ կար այնտեղ, շատ խորհրդավոր էր կոնկրետ ինձ համար, որովհետև այդ լռության մեջ մեկա լսվում էր այդ աղմուկը, այդ վիշտը, այդ աղաղակը։ Բառերը ինձ չեմ բավականացնում, որպեսզի ես կարողանամ արտահայտել իմ զգացողությունները։ Անում այնպիսի մի հոգևոր ուժի չափ հա իմ վրա, որ կարծես Անիում քարերն էին հայ, խոտերն էին հայ, ոչ մի բան չէր փոխվել, էլ ոչ մի բան չէր արձել ժամանակային առումով, ու ցնդելու, շշմելու էր ուղղակի այդ ամեն ինչը։ Այդ դիսկոմֆորտը այնտեղ լրիվ անցավ, ես ինձ զգում էի, ոնց որ մեր հայ, իմ հայրենիքում լինեմ, ու այդ տաճարների, այդ վեհությունը, այսինքն այն ինչ կա արևելյան Հայաստանում, դա մեր մշակույթի շատ քիչ մասն է, էլի, ու սա հզոր է ուղղակի, սա է մեր հայրենիքը։ Կարծում եմ, որ մենք խորը արմատներ ունենք ստեղ, քան որևէ մի այլ ժողովուրդ, այսինքն հավատացած եմ, ոչ թե կարծում եմ, և քանի որ օտարը չի կարա մի արմատի վրա ավելի լավ կպնի, քան հենց բուն արմատի տերը, ուրեմն մենք մի օր այս երկրի տերը կլինենք։ Այստեղ երթման ծես է, և մենք վստահաբար երթվեցինք նոր եկողների փոխարեն ևս։ Մենք շուրթերով, հայացքով համբուրեցինք ու շոյեցինք ամեն մի քարաբեկ օրը, ծիլը, պատը, դուշենշո, լուսեղեն, զգայուն, ցավը տանեմ։ Ու ամեն մեկս մեր սրտում ծանրացած մեծ ցավ ենք տանում, Բագրատունիների երբեմնի շքեղ մայրաքաղաքի ցավը։ Վանի ցավը։ Այս ցավն էլ միայն Վանում կտեսնես, կգնաս, կգնաս ու կապույտ կարոտը կծովանա ափեապ, արցունք առ արցունք, որ աննախադեպ հմայքով տեղավորվում է աչքերիդ մեջ, սրտիդ խորքում, ուղեղիդ բոլոր ծալքերում, հետո կշարժվես կամ ալիքները քեզ կտանեն, որ աստիճան աստիճան աղոթքով բարձրանաս, մոմե խարույկ վառես, մոմե հրդե։ Սուրբ խաչը սրտեր խաչեց այդ կրակի թեժ բոցերի մեջ։
աննախադեպ մոմավառություն, աղոթքներ, երազանքներ, ճակատագրեր միավորող, ի խորոտ սրտի շշունջներ, որ սիրտ են պայթեցնում։ Սուրբ Խաչը ոչ միայն սրտեր, այլև ազգը միավորելու գաղափարն օրհնաբանեց և մեզ ուղղորդեց։ Վանում քուրդ կա ու մի քիչ թուրք, Վանում տարեղ կա ու մի քիչ թուրք, Վանում երբ նրանք աչքերով կատու կա ու մի քիչ թուրք, Սուրբ Խաչը կա Վանում ու թուրք, ամեն ինչ կա Վանում, իսկ մենք չկանք։ Վանը հուզառատ է, այնպես է զգում, կարծես սրտիցդ անվերջ արյուն է ծորում։ Ներքին արյունահոսության նման մի բան։ Ինչքան արյունահոսենք, մինչև մարենք մի օր, հիմի էլ լռենք, եղբայրներ։ Հիմի էլ լռենք, կարծես ծովն է երգում, կարծես ձայն է տալիս։ Վան, իրիկնամուտին մենք որերորդ անգամ քեզ կլքենք, և իրիկնամուտին դու նորից կողոփանաս։ Բայց լսիր, Սուրբ Խաչի լույսերի ներքո որերորդ անգամ մենք երթվեցինք, որ կգանք։ Գոնե մեր տեսած վանակ ատուների չափ հավատարին լինենք մեր հող ու ջրին։ Որերորդ անգամ մենք զգացինք, որ այստեղ տանն ենք, ոչ մի վայրկյան չսարսռացինք, թե թուրքի հողում ենք։ Անբացատրելի վստահությամբ ու մեծի իրավունքով մենք նայեցինք քեզ, Վան, ու հասկացանք, կացավ և չի եղել բաժանում։ Ամեն ինչ չափից դուրս հայկական է, այստեղ մեզ բացակաց չեն դրել։ Թեև մի ամբողջ դար է բախվել Արարատի ծեր կատարին ու անցել։ Վառվում են լույսերը, կղզու վրա ծովի ափին հառաչ կա, ալիքների փշրվելու չափ։ Տխուր մի շշունչ կա ականջներիս մեջ, մի գնա, մենք դեռ կգանք, սա Սուրբ երթում է, Սիփանին տրված։ Մենք մի օր կդոփենք այս հողի վրա, իսկ դեպի ձախ փոքր ու մեծ բլուրների թիկունքից Վանի արծաթաշող կոհակների վրա լուսեղեն ճակատն է ցոլացնում հայկական տավրոսը Արտոս լեռնագագաթով, հաղթական, կանչող։ Լցված ենք ու անսովոր ծանրացած, պարտավորված, մեզ նման չենք, չարացած ենք ու փնտրտուքի մեջ։ Հեռանում ենք հայացքով վերջին անգամ գուրգուրելով քո տխուր ու սքանչելի համայնապատկերը։ Մեր տխրությունն է փոխանցվել քեզ, սիրելի, սիրելի Վան, իսկ քո ցավը մեզ, քո ցավը մեծ Նեմրութի հրաբուխի նման տակ։ Կանգնել ենք Այգեստանում, գլխավերևում Վանի բերդն է, լուսնի մահիկի խորհրդանիշով, ատում են լուսինը։ Արցունքը և ատելությունը անզորության նշան են։ Վանի ֆոնը հայկական է, օտարի ծորուն ժպիտով ու սվաղող սեթևեթանքով շղարշված, ինչպես կատուն է քծնանքով փարվում ոտքերիդ, մի տեսակ թմրեցնող քծնանք։ Իսկ դու չես կարող ընդհատել սրտիդ, ուղեղիդ ռիթմիկ զարկերը, մի մեխի են խփում, թե սիրտդ, թե միտքդ, այն, որ տուն ես եկել, և տանը օտարներ կան։ Սպասում ես, երբ կգնան, որ օդը մաքրվի, գործդ շարունակես, այնքան գործ կա անելու։ Ինչքան էլ, որ տիրոջ զգացումով գալիս ենք այստեղ,
նայելու, զգալու, մեկ ամի պահ կանգ ես առնում, որ դա քոնը չի։ Բայց հույսով ենք, որ մի օր արդարությունը կլինի և այս ամենը ինչ-որ մի ձևով կվերադառնա այս ժողովրդին։ Հեռվից մի քիչ ավելի ռոմանտիկացված, ավելի երազային ենք տեսնում, իսկ այստեղ իրականությունն է, իսկ այդ իրականությունը ես էլ եմ կարծում, որ եթե այդ իրականությունը պատմեմ ուրիշին, նրա համար էլ երազային կթվա, բայց հավատացեք, այդ երազայինը հենց իրականությունն է, որ ինչ որ մենք տեսնում ենք, բոլորը հայկական շունչ կա, հին Հնադարյան, հազարամյա շունչ կա մեջը, իսկ թուրքական բոլոր էլեմենտները կարծես հենց նոր դրած լինեն, մի հատ շարժես կընկնեն։ Ես ա մեր երկիրը, ոնց ա, որ երբեք արևել են Հայաստանը չտեսած մարդը, պանդուխտը գալիս ա մեր երկիր, իմ ես էլ եմ տես նույնը զգում, ոնց որ հայրենիքս վերադառնա։ Գսկամ իմ դունս, գսկամ, սակայն գիտեմ, որ հյուր եմ այս դունին մեջ, հյուր է գա ու քիչ հետո պիտի վերադառնամ նորեն ետ, այսինքն Հայաստան։ Ամենաթանկը ինչպես երբեք ժամանակն է, և ժամանակն է, որ չլռենք, որ հայի ոտք տոփի այս փողոցներում, այս հրապարակում, այնքան մեծ է ցանկությունս, որ թվում է մղձավանջ նուր, որ է տխուր երազի նման կանեանա, կցնդի ու բոլոր ցուցանակներն ու ազդերը հայերեն կդառնան միակ ընթարթում։ Վանի երազ, վանի ցավ, խոր, կսկծոտ, Նեմրութի հրաբուխի նման սև, Բերգրիի ջրվեժի առնահամով։ Կարսի ցավը, ցավ սրտի, արյունի, ուղեղի, ցավ հիշողության, ապրել չապրելու, հուսալքող, ինչու՞ չէ, հուսադրող, ով նվիրեց մեր սիրուն երազը, կարսի կապույտ պատկերը։ Բերդի ամենաբարձր կետից ես նշանակում եմ իմ կետերը, քաղաքային այգին, Չարենցի տունը, Վարդանի կամուրջը, Արաքելոց եկեղեցին, հայկական օրնամենտով քարից տները, քաղաքի բնորոշ շունչն ու ոգին, բարդիները, բոլորը կան, և մենք կանք։ Նստել ենք քաղաքային այգին եզերող պատին ու դարձել ենք հին կարսեցի։ Ոչ ավել, ոչ պակաս, ցավի մի կծիկ է գլորվում Բերդի բարձունքից դեպի Առաքելոց վանքը, դեպի կարսագետը։ Թող բոլորը լսեն, ինչքան էլ սուր սիրտս խոցեն, էլի ես որբ ու առնավար իմ Հայաստան յարն եմ սիրում։ Ցավի կծիկը անընդհատ բացվում ու երկարում է, մինչև կարսի փողոցները։ Թե Կարինե Քոթանջյանին տեսնեք, ափսոս չտեսանք, ոչ նրան, ոչ այն պատանուն, որ ծառի տակ իրաթորին նստած գրեց առաջին ոտանավորը, ծաղիկները հեզ թեքվում են քամու օրորի տակին։ Կարսի հայոց տների ամեն պատն ու քարը նույնքան համբուրելի են, որքան Անիի կոթողները։ Կարսի նեղլիկ փողոցներում շատ փնտրեցի պապիս ոտնահետքերը, կարծում եմ գտա, համենայն դեպս հոգիս տագնապեց ու խայտաց, Վարդանի կամուրջը, ով կարող է ասել այդ գեղակերտ հյուսվածքը քարագործ վարպետների գործ է, թե ոսկերիշների, այնպես խնամքով են տաշված քարերը, այնպես անթերի ագուցված իրար։ Վարդանի կամրջին քրդերը հարսանիք էին անում, անվերջ թմբուկ էին զարկում ու պարում, չգիտես ինչու հիշեցի կարսեցի պապիս մի խոսքը, «Էծի պարը կամրջի վրա է բռնում»։ Այստեղ լուր սպասում կա և կարոտ կա խտացած, այստեղ հույսը ամեն տեղ է։
նոր-նոր բազմող շինությունների կողքին նսեմացած սև գեղեցիկ շենքերի փակ կողպեքների մեջ, Վարդանի հզոր թևերով կամրջի վրա, առաքելոց վանքի բակում հավաքված մեր խմբի ջահել տղաների ու աղջիկների մտորումներում, Բերթի աննկուն ու անզիջում հայացքի մեջ։ Ես չտեսա Թուրքիա, ես եկա իմ հայրենիք, իմ հայրենի հողեր, տեսա թուրքական դրոշներ ամենտեղ ու քուրդ ժողովուրդ, հայկական քաղաքներ, որոնք այսքան տարի միտումնավոր փոխվում են, քաղաքականությունը վարվում, որ հայականությունը վերանա, բայց դու հայությունը զգում ես բնությունի, օդից ես զգում նույնիսկ, որ մենք սա հայկական ենք։ Շատ արհեստական է իրանց ներկայությունը այստեղ, իսկ մերը շատ բնական է, կարծես հենց այս հողի մեջից ենք դուրս եկել, ստեից ենք բուսնել։ Մի մտահոգություն ունեմ հիմնականում, որ այս պատերը, այս անդոսները, որ ունեցել ենք ու այսօր չունենք, այսօր նույն խնդիրը կարծում եմ կա, ու պետք է աշխատենք այսօրվա պարիսպները չթողնենք, այս պատերը չթողնենք, որ հետագայում նորից հաջորդ սերունդները այս խնդրի առաջ չկանգնեն։ Հայի ոտք է պետք, որ մի անգամ վստահ անցնի Վարդանի կամրջով ու վայրագի խորհրդանիշը կարսագետը նետի։ Այդ ցավն է պխտորել ջրերը։ Այդ տպավորությունները մենք չի կարող մի անգամից դուրս գալ մարդու մեջից, մանավանդ արվեստագետի մեջից, եւ վերադառնալով Հայաստան պետք է փորձեմ ինչ-որ մի ձևով արտահայտեմ այդ ամենը կարճության միջոցով։ Չեմ կարծում, որ հենց վաղը հասատում պետք է վերցնեմ վրցինը եւ սկսեմ ստեղծագործել։ Կանցնի ժամանակ, նյութը այս ամբողջ ընթացքը իմ մտքում կձևավորվի պատկերների տեսքով կամ գաղափարների տեսքով եւ բնականաբար կարտահայտվի։ Գործեր կծնվեն, անպայման գործեր կծնվեն, որ վանքերը շշմելու էին, աստվածային էին։ Կարծում եմ կծնվի, որովհետև իմ գործերը, իմ մտածելակերպի, իմ մտորումների արդյունքն է։ Ինչ զգացի, ինչ տեսա մեր երկրում, հա, այդ կարտահայտվի, կարտացոլվի իմ աշխատանքների մեջ։ Կարսի ցավը, ինչպես հրաշք, մի փունջ ծաղիկ է դարձել իմ ձեռքում։ Չքնախ, յասամանաթույր մի փունջ, կարսի ու արդահանի բարձրավանդակի բույրն ու կարոտը։ Սպասման խորուրդ։ Խաղաղվիր, խաղաղվիր ու շողա, թող համբուրենք կողակներդ լուսեր։ Թե հիմնա սաղ որքան, թե որքան քեզ երասեր, երասներ ենք հյուսեր։ Իսկ ու սպասել ես հավատով, մենք իրար չենք հանդիպել մի երկար ողջ մի ծաղար։ Քո ջրերի պես անհուն մի կարոտ մեր սրտերում չմարող մի կրակ։ Ախ, թե կարող ես, դու կարող ես հանգցնել, որ ավելի չթողնեմ։